Պաշտոնական Բաքուն քննադատել է Ստեփանակերտի ներկայացուցիչներին բանակցային սեղանի շուրջ վերադարձնելու Հայաստանի վարչապետի դիրքորոշումը։ Մենք այդ հայտարարությունները գնահատում ենք որպես բանակցային գործընթացի տապալմանն ու ոչ կառուցողական ստատուս քվոյի պահպանմանն ուղված քայլ, ասել է արտգործնախարարության խոսնակ Հիքմետ Հաջիևը, պնդելով, թե Ադրբեջանն արդեն իսկ մեծ զիջում է արել 25 տարի բանակցություններ վարելով իր տարածքները օկուպացրած երկրի հետ։ Արտերկրում ապրող Թուրքիայի քաղաքացիները այսօրվանից սկսել են քվեարկել հունիսի 24-ին նախատեսված համապետական ընտրություններում։ Արտասահմանում ապրող թուրքերից ձայն իրավունք ունեն 3 միլիոնը, ինչը ընդհանուր ընտրազանգվածի շուրջ 5% է կազմում։ Քվեարկությունն անցկացվում է նախապես նշանակված ժամկետից մոտ 1.5 տարի շուտ։ Ընդդիմախոսները պնդում են, թե վաղաժամ ընտրությունների գնալով գործող նախագահ Ռեջեփ Էրդողանն ուզում է օր առաջ ամրապնդել իր բռնապետական իշխանությունը։ Քվեարկությունից հետո ճամանեդրական փոփոխությունների Թուրքիան խորհրդանականից կանցնի նախագահական կառավարման, երկրի առաջնորդին տալով շատ ավելի ընդարձակ լիազորություններ։ Մեր օրերի կարգախոսն է՝ «Թամամ, հերիք է, վստահ եմ, որ նրա օրերը հաշված են»։ Մոսկվան առայժմ չի ծրագրում դուրս բերել զորքերը Սիրիայից։ «Մենք այնտեղ կմնանք այնքան, քանի դեռ դա համապատասխանում է Ռուսաստանի շահերին», ասել է երկրի նախագահը։ Применение наших вооружённых сил в боевых условиях. Մեր զինված ուժերի մասնակցությունը մարտական գործողություններին բացառիկ փորձ է, եզակի գործիք մեր բանակը կատարելագործելու համար, որևէ զորավարժություն չի կարող դրա հետ համեմատվել։ Никакие учения не идут в сравнение с применением вооружённых сил в боевых условиях. Ուկրաինայի խորհրդարանը հավանություն է տվել կոռուպցիայի դեմ պայքարի գործերով հատուկ դատարան ստեղծելու օրենքին, ինչը հնարավորություն կտա կառավարությանը առավել մեծ ֆինանսական աջակցություն ստանալ Արժույթի միջազգային հիմնադրամից ու միջազգային մյուս դոնորներից, որոնք պնդում են, թե Կիևը բավարար քայլեր չի ձեռնարկում այս ուղղությամբ։ Նոր դատարանը, որն ըստ օրենքի պետք է ձևավորի առաջիկա 1 տարվա ընթացքում, քննելու է պաշտոնատար անձանց մղսագրվող կոռուպցիոն հանցագործությունները։ Դատավորներն ընտրվելու են բաց մրցույթով միջազգային փորձագետների աջակցությամբ, ողջունելով օրենքի ընդունումը նախագահ Պորոշ Կոն հայտարարել է, սա հաղթական օր է Ուկրաինայի համար։ Я вважаю сьогоднішній день Ուզում եմ ընդգծել, որ մենք այս օրենքն ընդունում ենք ոչ թե Արժույթի միջազգային հիմնադրամի համար, ինչպես ոմանք են պնդում, ոչ էլ Վենետիկի հանձնաժողովի, Եվրախորհրդի, Եվրամիության կամ Միացյալ Նահանգների։ Մենք այս օրենքն ընդունում ենք անուն Ուկրաինայի։ Дякую вам за це. Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի փաստաբան Ռուդի Ջուլիանին հայտարարել է, թե Հյուսեյն Կորեայի առաջնորդը ծնկաչոք է խնդրել իրենցից ուժի մեջ թողնել Սպիտակ տան ղեկավարի հետ հաջորդ շաբաթ Սինգապուրում նախատեսված բանակցությունները։ Նախագահ Թրամփը օրեր առաջ հրաժարվել էր այդ հանդիպումից, պնդելով, թե Փխենյանը չափազանց ագրեսիվ և թշնամական դիրքորոշում է որդեգրել, սակայն հետո վերանայել էր իր որոշումը, երբ իր խոսքով նամակ էր ստացել Հյուսեյն Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընից։ Կիմը ծնկաչոք աղաչում էր, և սա հենց այն դիրքն է, որում ուզում ենք իրեն տեսնել։ Շվեդիայի դատարանը ցմա ազատազրկման է դատապարտել Ուզբեկստանի քաղաքացի Ռահմատ Ակիլովին 5 մարդու սպանության և 10 մարմնական վնասվածքներ հասցնելու համար։ Անցած տարվա ապրիլին Ակիլովը Ստոկհոլմի կենտրոնի մարդաշատ փողոցներից մեկում բեռնատարով վրերթի էր ենթարկել անցորդներին։ Ահաբեկչական հարձակումից առաջ 40-ամյա ուզբեկ ներգաղթյալը, որին Շվեդիայի իշխանությունները մերժել էին քաղաքական ապաստան տրամադրել, հավատարմություններ հայտնել Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորմանը։